Ջրմուղ կոյուղի ընկերության աշխատակիցներն այսօրերին ևս շարունակում են աշխատանքները ջրամատակարարման համակարգում առկա խնդիրների վերացման ուղղությամբ։ Վերջին օրերին տեղացած անձրևը ևս իր ազդեցությունն է թողել։ Օգոստոսի 25-ին երեկոյան տեղացած մոտ կես ժամ տեղացած անձրևից հետո վարակն գետում ջրի քանակը մոտ 10 լիտր վայրկյանով ավելացել է, որը 6-րդ գոտու ջրօգտագործողները իսկույն հասկացել են։ Գիշերը ժամը 1:30-ից հետո սկսել է, ուրեմն մինչև առավոտյան 8-ը։ Այսօր առավոտյան տեղի ունեցած վթարի հետևանքով ջրանջատումներ են եղել մայրաքաղաքի մի շարք փողոցներում։ Խնդրի լուծման ուղղությամբ իրականացվել են ուսումնասիրությունները ժամ առաջ բնակիչների ջրի հարցը լուծելու համար։ Նախատեսել են օրվա ընթացքում խնդիրը կարգավորել։ Դա չի վերաբերվում Ստեփանակերտի 6-րդ գոտու բնակիչներին, այդ գոտում խնդիրը մնում է չլուծված։ 6-րդ գոտու ջրամատակարարումը առաջին անձրևից հետո։ Այն փողոցները, որտեղ արդեն շաբաթներ շարունակ ջուր չկա, ընկերության աշխատակիցները հարցը լուծել են 3 և 5 տոննա տարողությամբ ջրաբաքերի տեղադրման տարբերակով։ Ջրաբաքերը բարբերաբար լուծվում են։ Կարմիր խաչի կողմից տրամադրված այդ թվով 25 հատ ջրաբաքերը լրիվությամբ տեղադրված է Ստեփանակերտ քաղաքում։ Ընկերության տնօրենի խոսքով Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից տրամադրված շուրջ 2500 20 լիտրանոց պոլիէթիլենային տարաներից 950-ը տրամադրվել է բնակիչներին, որպեսզի այս կերպ ևս մեղմացնեն խնդիրը։ 26-րդ ջրաբաքը Ասկերանի մեր գործընկերների կողմից տրամադրվել է մի հատ 3 տոննանոց պոլիէթիլենի բակ, տեղադրել ենք Թումանյան, ուրեմն Մարտունի 35-37 հասցեում, բացի դրանից ուրեմն Մարտունի 8 և Գագարինի 9 հասցեներում բնակիչների կողմից տեղադրվել է մետաղական բակ։ Գագիկ Պողոսյանը հավաստիացնում է, որ արվում է ամեն ինչ, որպեսզի երաշտի պատճառով առաջացած խնդիրը հնարավորինս արագ լուծում ստանա։ Վերջնական լուծումը, սակայն, կլինի տեղումները վերսկսելուց հետո։ Վեհանուշով Սեփյան, Արտավազ Գրիգորյան, Օր Լրատվական։